Հաջորդ տարվա բյուջեում միջին աշխատավարձերի ու թոշակների բարձրացման մասին որոշում դեռևս չկա, երկրի առաջին ֆինանսիստի վստահեցումն է։ Վարչապետ Փաշինյանը Սանկտ Պետերբուրգում էր, մասնակցում էր Եվրասիական տնտեսական միության միջկառավարական խորհրդի հերթական նիստին։ Մեկնարկում է ագրոպարենային ոլորտի սարքավորումների լիզինգի ծրագիրը։ Ծրագիրը բաց է թե ֆինանսական կառույցների, թե մատակարարների համար։ Ագրոպարենային ոլորտի սարքավորումները շահառուներին կտրամադրվեն տարեկան 11% տոկոսադրույք, որից 7%-ը պետությունը կսուբսիդավորի, արդյունքում լիզինգ առուն կվճարի 4%, մինչև 8 տարի մարման ժամկետով։ Շաբաթվա տնտեսական հետահայացն է, եթերում տնտեսական երկիրն է։ Հաջորդ տարվա բյուջեում աշխատավարձերի և թոշակների բարձրացման որոշումը դեռևս չկա, շատերին հուզող պատասխանը տվել է ֆինանսների նախարարը։ Խոսելով պաշտպանության ոլորտի ծախսերի ավելացումից, Ատոմ Ջանջուղազյանը նշել է, որ դա տրամաբանական ավելացում է, կապված ՀՆԱ-ի հետ, ապա հստակեցրել վերջերս հաստատված միջնաժամկետ ծախսերի ծրագրերի քննարկվող տարբերակում թոշակների և աշխատավարձերի բարձրացում չի նախատեսվում։ Տարբերություններ բավականին վերջերս հաստատված միջնաժամկետ ծախսերի ծրագրից քննարկվող տարբերակում առայժմ չկան։ Դուք տեսել եք միջնաժամկետ ծախսերի ծրագիրը և տեսել եք 2019 թվականի հիմնական ցուցանիշները։ Երկրի գլխավոր հարկահավաքը հարկային բեռի լավ կամ վատ լինելու վերաբերյալ գնահատականներ տալ չի կարող, ասում է, եթե գնահատականներ հնչեցնի, դա կնշանակի, որ որպես հարկային վարչարար ֆունկցիոնալ պարտականությունների առումով անիմաստ հայտարարություններ է անում։ Պետական եկամուտների կոմիտեն բյուջետային եկամուտներ ապահովելու խնդիր ունի։ Դիտարկմանը, թե շատ փոքր և միջին բիզնեսմեններ հայտարարում են, որ հարկային բեռը չթեթևացնելու դեպքում իրենք կփակեն բիզնեսները, Անանյանը պատասխանում է, որ այսպիսի շանտաժային հայտարարությունները հուզականության շրջանակում են։ Չեմ վախենում, որովհետև մենք կարծեմ, թե բունտերով չպետք է շարժվենք։ Մենք պետք է շարժվենք օրենքի տառը լիակատար կերպով պահպանելու պահանջով։ Եթե օրենսդրությունը լավը չի, պետք է փոխենք։ Դրա համար կառավարությունը մի վարկյան, կառավարությունը հայտարարեց, որ սեպտեմբերին օրենսդրական փոփոխությունների փաթեթով գնալու է ազգային ժողով։ Մինչև սեպտեմբերի փոփոխությունների փաթեթը կդառնան կյանքի կկոչվեն, մենք որպես պետական եկամուտների կոմիտե վարչարություն իրականացնող մարմին պարտավոր ենք կիրառենք օրենսդրության տառը։ Եթե դա հարկ վճարողների դուրը չի գալի, կներեք, բայց մենք դուրը չգալով կամ մեզ հարգելու կամ բունտ անելու այդպիսի կատեգորիաներով շարժվելու բան չունենք։ Որպեսզի մարզի բնակիչները իրականություն դարձնեն իրենց բիզնես ծրագրերը, կառավարությունը մարզպետարաններին գումար կհատկացնի սուբվենցիաների տեսքով։ Երկու ընկերություն 3 տարով ազատվեց ներմուծվող ապրանքների համար նախատեսված ավելացված արժեքի համար գումարների վճարումից, փոխարենը ներդրումային ծրագիր իրականացնեն։ Կառավարության նիստում տեղ գտած օրակարգային մյուս հարցերը ներկայացվող տեսանյութում։ Որպեսզի մարզի բնակիչներն իրենց բիզնես գաղափարներն իրականություն դարձնեն, կառավարությունը մարզպետարաններին մոտ 279 միլիոն դրամ կհատկացնի սուբվենցիաների տեսքով։ Մինչ այս նմանատիպ այլ հատկացումներ ևս եղել են։ Ենթակառուցվածքների զարգացման ծրագիր իրականացնելու դեպքում բնակիչը պետք բյուջեից մինչև 60% ֆինանսավորում կստանա, մշակութային տներ կառուցելու ու վերանորոգման համար էլ մինչև 40%։ Չնայած ավելի վաղ Փաշինյանը հայտարարել էր, որ սուբվենցիայի շրջանակում 10 միլիարդ դրամ են հատկացնելու, բայց հաշվարկները ցույց են տվել, որ այս տարի չեն տեղ Առայժմ տեսնում ենք, որ մեր թվերը պտտվում են 200 միլիոնի, 300 միլիոնի շրջանակներում։ 10 միլիարդ դրամը, որը նախատեսված էր և առաջարկվել էր ձեր կողմից, որ տրամադրվի սուբվենցիաներին, այս տարի մենք սպառել չենք կարող, և իմ առաջարկությունը հետևյալն է, որ մյուս տարվա հայտերը կարողանանք սկսել ընդունել նոյեմբեր ամսից, որպեսզի մյուս տարվա սկզբից կարողանանք արդեն ֆինանսավորումը կատարել, որպեսզի տարվա ընթացքում նաև այնպիսի շինարարական աշխատանքները, որը եղանակային պայմանների պատճառով կարող է չիրականանալ, նման խնդրի առաջ չկանգնենք։ Փաշինյանը վերջին բացահայտումներից գիտին, նման ծրագրերում ռիսկեր կան, պետական վերահսկողական ծառայության ղեկավարին կոչ արեց այս հարցում նախանձախնդիր լինել, ասած բոլոր ուղղություններով պետական միջոցները փոշիացվում են։ Ասում ենք, որ գիտեք, մեր պետության նահավորությունները սահմանափակ են, գումարները սահմանափակ են, բայց երբ որ ուսումնասիրում ենք, թե սահմանափակ գումարները ինչպես են օգտագործվում, մենք տեսնում ենք, որ իրականում այդքան էլ սահմանափակ չեն, որովհետև օգտագործվում են հնարավորությունների 30-40 քառը տրակի 50%-ով։ Այն մնացածը նետ է ձորը, վիճակա,
Եվ մենք պետք է այդ ձորի պատուհանները ամուր փակենք եւ դռները, որպեսզի որևէ մեկը ոչինչ չնետի ձորը։ Green Farmer ընկերությունը կարող է շունչ քաշել 3 տարով ազատվեց ներմուծված տեխնոլոգիական սարքավորումների համար նախատեսված ավելացված արժեքի հարկի գումարներից փոխարեն ընկերությունը ներդրումային ծրագիր իրականացնի։ Արարատի մարզի Երաս գյուղում կկառուցվի տեխնոլոգիապես առաջադեմ ԱԻ-ներ։ Նախատեսվում է, որ 3 տարում կստեղծվի 150 աշխատատեղ։ Մինչև 2023 թվականը հասնելով այն 250 աշխատատեղի, միջին աշխատավարձը 120,000 դրամ։ Green Farmer-ի ճակատագրին արժանացավ նաև Սաթեն Կարը։ Մենք տրիկոտաժի ոլորտը համարել ենք գերակա, դրանով է պայմանավորված, որ այս ոլորտում ցանկացած կազմակերպություն, ով տրիկոտաժի ոլորտում դիմում է, որևէ խոչընդոտ, որևէ հավելյալ բեռ պարտավորություն չի դրվում իրենց առաջ, մենակ թե իրականացվի այս ծրագրերը, որպեսզի աշխատատեղերը, զանգվածային աշխատատեղերը ստեղծման ուղղությամբ քայլեր իրականացվի։ Նույն ընթացքն է, նույն վիճակն է, այս պահի դրությամբ ստեղծված է 16 աշխատատեղը, եւ եթե ավելացված արժեքի հարկի հետաձգումն է լինի ու ավելացումն էլ մաքսատուրքի մասով ազատման մասով լինի, ծրագրի մեջ տեղավորվի արդեն համապատասխան աշխատատեղերի քանակով։ Վարչապետը կառավարության անդամներին հանձնարարեց յուրաքանչյուր ամիս առնվազն 1 անգամ քաղաքացիների ընդունելություն իրականացնել։ Վարչապետի աշխատակազմից վերահասցեագրված դիմումները մանրակրկիտ քննարկել եւ սահմանված կարգով պատասխանել դիմումներին։ Համարային զորակոչը կշարունակվի մինչեւ օգոստոսի 11-ին ներառյալ։ Վարչապետը վստահեցրեց, կառավարությունը շարունակելու է հետևողական աշխատանքները զորակոչի ոլորտում ճարաշահումներ նարմատախիլանելու ուղղությամբ։ Որևէ մեկը չմտածի, թե մենք որևէ մեկ կետում որևէ պատճառով կկանգնենք։ Դա չի լինելու։ Ես էլի ուզում եմ պաշտոնապես հայտարարեմ, կոռուպցիայի հետ կոմպրոմիս չի լինելու։ Շաբաթվա վերջում Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանում էր Սանկտ Պետերբուրգում, գործընկերների հետ մասնակցում էր Եվրասիական տնտեսական միության միջկառավարական խորհրդի հերթական նիստին։ Մինչ այդ մեր երկրի վարչապետին հյուրընկալել են տեղի հայ գործարարները։ Հանդիպմանը ներկա եղել նաև մեր գործընկեր Ան Իրապյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սանկտ Պետերբուրգում է, հանդիպում է Ռուսաստանի հյուսիսարևմտյան տարածաշրջանի հայ գործարարների հետ։ Նպատակը մեկն է՝ ներկայացնել Հայաստանում տեղի ունեցող գործընթացներն ու հասկանալ, թե ինչպես են այդ ամենն ընկալում հայ գործարարները։ Բոլոր գործարարներին Ռուսաստանի տվյալ դեպքում ներկաներին հրավիրել Հայաստանում տնտեսական գործունեություն ծավալելու։ Եվ այստեղից էլ սկսեմ, արձանագրեմ հետևյալը, որ Հայաստանում տնտեսական գործունեության համար նախկինում առկա բոլոր խոչընդոտները վերացված են։ Վարչապետը վստահեցնում է, Հայաստանում ակտիվ պայքար է գնում կոռուպցիայի դեմ, բայց դա չի նշանակում, որ դա պետք է ընկալվի որպես պայքար բիզնեսի դեմ, եթե բիզնեսը գործում է օրինական դաշտում։ Երաշխավորում ենք ներդրումների անվտանգությունը։ Ներդրումների անվտանգություն ասելով հասկանում ենք ոչ միայն այն, որ պետական որևէ մարմին չի կարող այդ ներդրումը, այսպես ասած, ջարդել, փոշիացնել, այլև նկատի ունենք, որ որևէ մեկը չի կարող մասնավորապես փայ մտնել եւ այս կարգի այլ երևույթների մասնակից լինել։ Այդպիսի երևույթները մենք բացառում ենք։ Մենք բացառում ենք նաև պետական մարմինների կողմից արատավոր այն պրակտիկան, երբ որ նալոգա դրվում, չգիտեմ, տարբեր այս կարգի երևույթներ։ Նիկոլ Փաշինյանը չի առաջարկում, որ գործարարներն իրենց բիզնեսը Ռուսաստանից Հայաստան տեղափոխեն, պարզապես հորդորում է սկսեն ամենաանվտանգ կետից և հաջողության դեպքում ավելի ընդլայնվեն։ Վարչապետը նաև տեղյակ է, այս գործարարները միշտ էլ ներդրումներ արել են Հայաստանում, բայց դա ավելի շատ եղել է բարեգործական բնույթի։ Այս նոր կառավարությունն առաջարկում է բարեգործության փառաբանումը աշխատանքի փառաբանումով փոխարինել և գործարարների համար պատրաստ է ստեղծել բոլոր պայմանները շահույթ ստանալու և շահույթ ապահովելու ժողովրդի համար։ Հայաստանի վարչապետը կոռուպցիոն որևէ գործարքի մեջ չկա ու չի լինելու։ Ես դա երաշխավորում եմ։ Նիկոլ Փաշինյանը խոսեց նաև հայ-ռուսական հարաբերությունների մասին, ընդգծելով, որ մտադիր են Ռուսաստանի հետ հարաբերությունների որակը և մակարդակը բարձրացնել։ Մենք Ռուսաստանի դեմ իհարկե ոչ մի բան չենք արել և չենք անի, և հույս ունենք, որ Ռուսաստանն էլ մեր դեմ ոչ մի բան չի արի։
Ես շատ կարևոր արձանագրում եմ, որովհետև մենք ասել ենք, մեր հարաբերությունները պետք է հիմնված լինեն իրավահավասարության վրա։ Այո, Ռուսաստանը գերտերություն է եւ մենք փոքր երկիր ենք։ Եվ մենք սա չենք դնում հաշվարկից դուրս։ Ռուսաստանի ղեկավարների դրական վերաբերմունքն էլ ակնհայտ է։ Դրանում վարչապետը համոզվել է նրանց հետ հանդիպումների ժամանակ, նաև համոզվել է, որ նրանք հարգանքով են վերաբերվում Հայաստանի ինքնիշխանությանը։ Հայաստանն էլ նրա խոսքով իր բոլոր գործընկերների հետ շփվում է իրավահավասարության դիրքերից։ Գործարարներն էլ խոսեցին իրենց ուզող հարցերից և խոստացան կհետևեն վարչապետի հորդորներին։ Անցնող շաբաթվա տնտեսական անցուդարձն այսպիսին ներտաղավարում աշխատեց Վանուհի Ավագյանը, հանդիպելու ենք հաջորդ կիրակի։